Բարև ձեզ։ Այսօր դասի ընթացքում կծանոթանանք նոր էլեմենտների հետ, որոնց միջոցով տարբեր կայքերում օրինակ ստեղծվում են ավտորիզացիայի դաշտեր, մարդիկ մուտքագրում են իրենց email հասցեները, գաղտնաբառը եւ այլն։ Պատրաստենք մեր աշխատանքային folder-ը։ Նախորդ դասի ընթացներից վերցնեմ։ Կոպի անեմ։ Անվանեմ այն lesson 13։ Բացեմ անպատասխանաբար index.css file-ը։ Առաջին էլեմենտը, որի հետ մենք այսօր կծանոթանանք, կոչվում է form։ Form էլեմենտը իր մեջ պարունակում է բոլոր այն լրացման դաշտերը, որոնք լրացնելուց հետո օգտատերը կատարում է ինչ-որ մի գործողություն։ Նույն մեր առաջադրանքի վրա մենք ունեինք form-ի տեսակ, որտեղ լրացվում էր մեքենայի տեսակը եւ այն պատվիրվում։ Տեսեք, հետեւյալ դաշտերը։ Form-ը իր հերթին ունի attribute-ներ, ահա, դրանցից մեկը action, որի մեջ մենք հետագայում նշելու ենք ճանապարհը, թե form-ան ուղարկելուց որ ֆայլին է գնալու տվյալ լրացումները։ Այսինքն, երբ որ մարդ լրացնում է օրինակ իր email հասցեն եւ գաղտնագիրը, սխմում է login, կայքը փորձում է նրան ավտորիզացիա անել։ Այդ դեպքում action-ի միջոցով այդ տվյալները username եւ password ուղարկվում է server-ին, վրա գտնվող ինչ-որ մի ֆայլի, որն էլ հենց այդ տվյալները մշակում է եւ փորձում գտնել համապատասխանություն։ Մենք action-ը դեռևս HTML եւ CSS դասերի մեջ չենք օգտագործելու, այդտիս պատճառով թողնենք նրա մեջ հետեւյալ նշանը։ Մյուս attribute-ը, որը կարևոր է իմանալ, դա method attribute-ն է, որը կարող է ունենալ ընդհանրապես երկու արժեք՝ post եւ get։ Թե ինչով է տարբերվում տվյալ երկու արժեքները իրարից, մենք օրինակի վրա փորձենք տեսնել դա։ Իսկ այժմ անցնենք առաջ եւ ծանոթանանք form element-ի մեջ մնացած պարունակություններին։ Ամենահաճախ օգտագործվող element-ը, որի միջոցով օգտատերը լրացնում է ինչ-որ ինֆորմացիա, դա input-ն է իր պարտադիր attribute-ով type, որում նշվում է, թե ինչ տեսակի լրացման դաշտ է։ Text դաշտը ամենահաճախակի հանդիպողն է, ահա տեսնեք արդյունքը։ Բացենք մեր index.html ֆայլը։ Սովորական դաշտ, որտեղ լրացված ինֆորմացիան ես միանգամից կարողանում եմ տեսնել։ Մնացած դաշտերի տեսակներից հետևյալ դաշտը տարբերվում է իր type-ով։ Բացի type-ից, նա ունի նաև եւս պարտադիր attribute name, որի միջոցով server-ին հաղորդվում է, թե ինչ տիպի ինֆորմացիա է իրեն ուղարկվում։ Ընդհանրենք գրենք username։ Այս դեպքում, երբ form-ը լրացվի, այս դաշտը լրացվի եւ ուղարկվի այս ինֆորմացիան server-ին, նրան հաղորդվելու է, որ username անվանումով հետևյալ պարունակությունը իրեն ուղարկվել է մշակման համար։ Եթե server-ը դա ընդունի, գաղտնաբառի հետ միասին եւ ամեն ինչ ճիշտ լինի, օրինակ, օգտատերը հնարավորություն կունենա մուտք գործել իր անձնական edge։ Բացի դրանից, մյուս attribute-ը value, որի մեջ մենք կարող ենք default ինչ-որ արժեք ներմուծել, օրինակ, հետևյալ արժեքը։ Սա հնարավորություն է տալիս HTML edge-ում միանգամից ունենալ լրացված դաշտ username-ը։ Եթե ես հիմա refresh անեմ edge-ը, նույն պարունակությունը էլի կտեսնեմ իր մեջ ներառված։ Հիմնականում օգտագործվում է նաև placeholder attribute-ը, որը իհարկե հասանելի չի ավելի հին browser-ներում, օրինակ Internet Explorer 6-ում, 7-ում եւ 8-ում։ Հասանելի ավելի նոր browser-ներում, որոնցից մեկը հիմա իմ դիմաց բացված Google Chrome-ն է։ Այս պարունակությունը կարելի է փոփոխել, եթե ես սկսեմ տեքստ մուտքագրել տվյալ դաշտի մեջ։ Անդրադառնանք մյուս type-երին։ Input type password։ Փոխեմ համապատասխանաբար նրա attribute-ները, placeholder-ը դերևս հանեմ, name-ը փոփոխեմ password եւ նույն ձեւի էլ type-ը, արժեքը փոխվում է password։ Ահա,
Առաջի տեսքից այս դաշտերը իրարից չեն տարբերվում, բայց եթե սկսենք մուտքագրել երկրորդ դաշտի մեջ ինչ-որ ինֆորմացիա, կտեսնենք, որ այդ ինֆորմացիան մեզ չի երևում, այլ դրա փոխարեն նշվում են կետեր։ Իսկ username-ը, ոնց որ առաջ էր, միանգամից երևում է մեր մուտքագրած պարունակությունը։ Մյուս input type-ը radio name, պայմանական նշանակեն gender։ Շատ կայքերում տեսել եք, երբ user-ին հնարավորություն է տրվում նշելու իր սեռը, քանի որ այն լինում է երկու տիպի, male և female, այդիս պատճառով երկու ընտրման դաշտ է լինում, կողքը ժամանակավոր գրեմ, female, ահա, տեսեք, male, female, և ես կարող եմ նշել սրանցից ընդամենը մեկը, ընդամենը մեկը կարող եմ նշել միայն այն պատճառով, քանի որ ես երկուսին էլ տվել եմ նույն name-ը։ Եթե ես փորձեի ներքևում հաղորդեի male, իսկ վերևում female, ահա, այսպես, ապա ես հնարավորություն կունենայի երկու ռադիո տիպի ինպուտներն էլ միաժամանակ նշելու, որը որ հիմնականում չի օգտագործում, այլ տվյալ տիպը ինպուտների օգտագործում է միայն հատուկենտ նշում կատարելու համար, որպեսզի սերվերին ես փոխանցեմ համապատասխան ինֆորմացիա, male-ը նշվել թե female, ես օգտագործելու եմ value attribute-ը և համապատասխան ինֆորմացիան ֆորման ուղարկելուց ուղարկել server, ահա։ Որպեսզի default հետևյալներից մեկն ու մեկը նշված լինի, ես կարող եմ օգտագործել նաև check-it attribute-ը։ Միաժամանակ կարող եմ գրել նաև հետևյալ ձևով այս ատրիբուտը, սակայն HTML-ը թույլ է տալիս ավելի կրճատ նշում կատարել, ուղղակի check-it։ Ահա, քանի որ ես այն նշել եմ mail-ի input-ի վրա, իսկ տեսնեմ, որ default միշտ նշված է լինում առաջինը, եթե ուզում ենք փոփոխության ենթարկել, ուղղակի սխում ենք մյուս radio input-ի վրա։ Մյուս input-ի type-ը input type checkbox, name ինչ-որ test, կարևոր չի այս պարագայում, checkbox-ի միջոցով տարբեր կայքերում կատարում ենք հետևյալ ձևի նշումը, ահա, միաժամանակ կարող ենք օգտագործել ինչքան որ ցանկանանք checkbox-ներ տարբեր նշանակություններով, value 1, test 1, test 2, value 2, ահա, կամայական գրառումներ ես կատարեցի, հիմնական input type-երից են համարվում input type submit-ը, որի միջոցով հենց փոխանցվում է ֆորման action-ի մեջ նշված հասցեով, եթե ես լրացնեմ ինչ-որ ինֆորմացիա և սխմեմ submit անվանումը, ահա, տեսնում եք, URL-ում հայտնվեց հետևյալ գրառումը, միջև index.html այս պարունակությունը դա մեր հիմիկվա ֆայլի հասցեն է, իսկ մնացած պարունակությունը առաջացավ ֆորման ուղարկելուց հետո, ուշադրություն դարձրեք, հարցականի նշան, username, մեր գրառումը այս դաշտում կատարած, հարցական, password, հավասարա password-ի դաշտի գրածը, gender, ինչ որ նշված է եղել ուղարկելուց, և save, որը տվել է ես submit type-ով input-ին, URL-ում հայտնվեց միայն այն պատճառով, որ ես method-ը նշել էի get, եթե ես method-ը նշեմ post, և փորձեմ նույն գրառումները կատարելուց ուղարկեմ հետևյալ ինֆորմացիան, այն չի երևա browser-ում, հենց դրանում է տարբերվում է get method-ը post method-ից, իրականում նույն ավտորիզացիաների ժամանակ, երբ password-ը իհարկե ինդիվիդուալ է շատ օգտատիրոջ համար, չպետք է այն երբևիցե ցույց տալ URL-ում, պատկերացրեք իրավիճակ, երբ որ երկու հոգի նստած են կողք-կողքի և մեկը մուտքագրում է իր անձնական տվյալները, այդ ժամանակ երկրորդը տեսնում է, թե URL-ով
ինչ ինֆորմացիա է փոխանցում։ Բնականաբար դա անընդունելի է եւ տվյալ տիպի ֆորմաները փոխանցում են միայն post մեթոդի միջոցով։ Իսկ այն դեպքում, երբ որ խոսքը վերաբերում է տարբեր կայքերում ինչ որ search-ի, օրինակ ոնց որ է տվյալ դեպքում, մենք կարող ենք շատ հանգիստ մեզ թույլ տալ ուղարկել այն get մեթոդի միջոցով։ Անդառնանք մյուս input-ի type-երին, այդ type-երից է համարվում input type button-ը։ Ես նրան տամ նաև value արժեք, եթե ուշադրություն դարձրեցիք, submit-ը ես չեմ մուտքագրել, սա default browser-ն է տեղադրել այս անվանումը։ Իրականում ես նույն input type submit-ի ժամանակ նույնպես կարող էի փոխել այդ կոճակի վրայի պարունակությունը ուղղակի տվյալ էլեմենտին հաղորդելով ինչ-որ մի անվանում, save, ենթադրենք։ Իսկ input type button-ին հաղորդեմ login, որպեսզի իրարից տարբերվեն։ Ահա, տեսնում եք, երկու տարբեր առաջի հայացքից նմանատիպ էլեմենտներ, բայց տարբեր գործողություններ կատարող։ Input type button-ը submit-ից տարբերվում է նրանով, որ նրա վրա սխմելով ֆորման չի ուղարկվում սերվերին։ Այն նախատեսված է հիմնականում JavaScript-ով օգտագործման համար, իսկ արդեն input type submit-ը միայն ֆորման ուղարկելու համար, որից հետո նա ուղարկում է տվյալ ինֆորմացիան։ Անդառնանք մյուս type-ին, input type reset, value-ի արժեքը փոխանցենք reset, ահա։ Տվյալ button-ը նախատեսված է նրա համար, որպեսզի մեր մուտքագրած տվյալները կարողանանք հեշտ զրոյացնել եւ վերադարձնել default վիճակի, ահա։ Տեսեք, ես մի քանի նշումներ եմ կատարում, այստեղ փոփոխություն կատարում, սխմելով reset input-ի վրա այդ բոլոր գրառումներս վերադառնում են զրոյական դիշքի։ Հետևյալ input-ների միջոցով կառուցվում էին արդեն մեզ շատ կայքերից ծանոթ այս պատկերները։ Մեզ մնաց ուսումնասիրելու միայն ցուցակները, որոնք տարբեր կայքերում ընտրում ենք իշխող մի պարունակություն, իսկ տվյալ ցուցակների համար արդեն օգտագործում է select անվանումով tag-ը, որը նույնպես ունի attribute name, ենթադրենք նմանատիպ իշխող բան։ Select-ը իր մեջ պարունակում է միայն option tag-ը, որոնց մեջ էլ ներառված են լինում պարունակությունները, որոնք մենք կարող ենք ընտրել։ Հիմա կտեսնենք օրինակի վրա։ Menu 2, ահա, տեսնենք։ Ահա, դաշտ, որտեղ որ ընտրություն ենք կատարում կամ առաջինի, կամ երկրորդի վրա, իհարկե option tag-ը կարող է անսահման լինել, իշքան որ մենք ինֆորմացիա ունենք փոխանցելու։ Option tag-ը նույնպես ունի value attribute, որի միջոցով էլ հենց server-ին ուղարկելուց պարզ է դառնում, թե ֆորմայում ինչն է կոնկրետ ընտրվել, այսինքն list-ի միջոցով server-ը մյուս ֆայլը ընտրելու է, թե հետևյալ օպցիաներից որն է իրեն ուղարկվել, առաջինը թե երկրորդը։ Մյուս կարևոր էլեմենտը, որը օգտագործվում է ավելի մեծ տեքստային պարունակություններ ուղարկելու համար, անվանվում է text array-ը։ Ահա։ Նույնպես պարունակում է attribute name, ենթադրենք text, որի մեջ ներառվում է արդեն ավելի մեծ տեքստեր։ Հետևյալ բոլոր էլեմենտները, որոնք որ մենք օգտագործեցինք, համարվում են իրենց հերթին inline տիպի էլեմենտներ։ Դա էր պատճառը, որ նրանք բոլորը դասավորվեցին իր կողքի։ Իհարկե դա չի խանգարում, որպեսզի այս էլեմենտները CSS-ի միջոցով մենք փոխենք եւ դարձնենք նրանց տիպը մեր ուզած տիպը, օրինակ display block։ Հետևյալ փոփոխությունները արդեն կախված կլինի, թե դիզայնում ինչ կերպ է նշված այդ ֆորման։ Օրինակ առադառնանք մեր նախքին առաջադրանքին, որտեղ մենք բաց էինք թողել այս լրացման դաշտը եւ միասին փորձենք սա նույնպես ներառել մեր HTML-ի մեջ։ Եկեք նորից վերադառնանք մեր նախորդ ֆայլերին, բացենք lesson 8 folder-ը։
Բացենք նաև CSS-ը։ Գտնենք մեր bar class-ը ունեցող div-ը։ Ահա։ Որտեղ վերնագիր էինք նշել request car։ Եվս մեկ անգամ ուսումնասիրենք այս պատկերը։ Տեսնում ենք, որ պատկերը իր հերթին բաղկացած է 3 հատ select element-ներից, որոնք գտնվում են իր տակ։ Բաղկացած է 1 input-ից, 2 select-ից, հետևյալ պատկերում։ Ահա։ Ունեն նաև վերնագրեր, թե ինչի մասին է խոսքը գնում, նույն բանը ներքևում։ Եկեք փորձենք այս ամենը տեղափոխել HTML ֆայլի մեջ։ Նախ պատրաստենք մեր ֆորման։ Method նշենք post, որպես action թողենք տվյալ սիմվոլը։ Եվս մեկ անգամ նայենք առաջադրանքը, քանի որ տվյալ էլեմենտները իր գտնվում են մեկը մյուսի տակ, մենք կարող ենք օգտագործել այստեղ բլոկ տիպի էլեմենտներ, օրինակ ֆորմայի մեջ ներառենք div element։ Ահա։ Որի մեջ նոր ավելացնենք select element-ը։ Պայմանական նշենք ինչ որ արժեքներ։ Ահա։ Value 1 value 2 համապատասխանաբար value 1, չնայած որ HTML-ի եւ CSS-ի մեջ սրանք այնքան էլ կարևոր դեր չեն հատկացնում, եւ տեսնում եք գրությունը pick up location։ Եկեք դա համարենք որպես default ընտրված տարբերակ, քանի որ առաջի option-ը միշտ ցույց է տալիս select-ը։ Pick up location։ Ահա, տեսնենք արդյունքը։ Տեսանք, ահա։ Մնացած select-ները նույնպես պատկերենք, հետո կանրադառնանք արդեն CSS-ին նրանց ավելի պատշաճ տեսք հաղորդելու համար։ Սա մեր 3 select-ները, որոնք գտնվելու են իր տակ։ Ահա։ Drop of location, փոխեն գրառումը։ Ահա։ Եվ երրորդում car type։ Եկեք տանք նրանց հավասարաչափ երկարություն CSS-ի միջոցով, գտնենք բառը, ահա այն։ Form select։ Տանք հետևյալ select-ներին երկարություն, ահա 80%։ Նրանք արդեն գրավեն իրենց հայրական էլեմենտի, այսինքն div-ի, որը գրավել էր ինք իր հերթին 100% տարածքը, ընդամենը 80%-ը։ Կարող ենք select-ներին նաև տալ մի փոքր padding։ Ահա։ Եվ իհարկե նրանց պարունակող div-երին միջև որոշակի margin։ Ահա, այսպես։ Մի փոքր ավելացնենք padding, ոպսի, նման լինենք դիզայնի պատկերած տարբերակով։
Եվ անդրադառնանք մնացած դաշտերին, որոնք ինչից ներկայացնում են, ահա։ Տեսնում եք, մեկ վերնագիր, input type text եւ երկու հատ selector։ Նախ վերնագրի համար հատուկ ֆորմաների մեջ օգտագործում է label tag-ը։ Ներառենք այն այստեղ։ Պատրաստենք առանձին div։ Label մուտքագրենք այնտեղ այս նույն տեքստային պարունակությունը իսկ նրանից ներքև արդեն նելու են մեր input type text-ը եւ երկու հատ select գրենք input type text name pickup date եւ երկու select դաշտեր պայմանական option-ներ նրանց մեջ նույնպես տեղադրենք Կրկնենք այս ամենը։ Ահա։ Տեսնենք թե ինչ է ստացվել մեր պատկերում։ Ահա։ Սա մեր label-ն է։ Նրա ներքևում գտնում է input type text-ը եւ երկու select-ները։ Քանի որ մենք նշել էինք բոլոր select-երներին տալ width 80%, այդ բոլոր սելեկտների մեջ նույնպես այս սելեկտներն են մտել, դրա համար այս div-ին մենք կարող ենք հատուկ style փոխանցել։ Եկեք նրան հատուկ class տանք small։ Քանի որ ներքևի div-ը մեր պատկերի ունենալու է նույն տիպի ինֆորմացիա, միանգամից մենք կարող ենք կրկնել սա։ Միայն գրառումը փոփոխենք։ Label-ը նույնպես ինչպես որ մյուս input եւ select element-երը համարվում է inline տիպի element։ Ուղղակի այստեղ հնարավորություն չի եղել input type text-ը բարձրանավերը, որովհետեւ միասին տեղ չէին անի մեկ տողի վրա։ Ամեն դեպքում, քանի որ այդ պարունակությունը իր արդին կարող է փոփոխվել, եկեք label-ին հենց մենք ինքներս հաղորդենք block տիպ Ոբսի իշքանել, որ երկար կամ կարճ լինի պարունակությունը, նա թույլ չտա մնացած էլեմենտները բարձրանան իր կողքին։ Նշեմ, այս կոնկրետ խոսքը վերաբերվում է small class-ով div-ի մեջի label-ին։ Հաղորդեմ նրան display block։ Ահա։ Small class-ով div-ի մեջի select-ներին հաղորդեմ width 30 պիքսելի չափով։ Իսկ input-ին հաղորդեմ մոտավորապես 100 պիքսելի չափով։ Տեսնեմ արդյունքը։ Ահա, տեսնում եք ինչ ստացվեց արդյունքում։ Մի փոքր ես այստեղ input-ներին նույնպես տամ padding։ Երեք պիքսելի չափով ստուգեմ նրանք պետք է լինեն հավասարաչափ հեռավորության վրա ես կարող եմ այսպես նույնիսկ նրանց չափումները վերցնել սակայն օրինակի համար ես ուղղակի փորձեմ մոտավոր ստանալ այդ պատկերը ահա Մեր պատկերում նշվում էր այստեղ option-ները, իսկ մեր պարագայում դա չի երևում, որովհետև select-ների համար բավականաչափ քիչ տարածք ենք մենք տրամադրել։ Եկեք width-ի երկարությունը ավելացնենք 60 պիքսելով, իսկ input-ի պարունակությունը դրա հաշվին փոքրացնենք։
Aha, espes. Bir poker tarbürütsünü şart yığav. Օգտվենք բրաուզերի տրված մեզ հնարավորությունից 60 պիքսելը լիարժեք համապատասխանում է մեզ։ Ահա եւ պատրաստեցինք մեր ֆորման, ինչն էլ որ նշված էր template-ում եւ մեզ պակասում էր։ Եթե ուշադրություն դարձնենք, նախորդ առաջադրանքներից հետո խախտվել է մեր language bar-ը։ Տեսնենք թե ինչն է պատճառը։ UL-ի մեջ տեղադրելուց հետո մեր նախատեսված տեղից այն շեղվել է։ Եկեք մի անգամից ուղենք եւ ճիշտ տարբերակով նրան սթայլ հաղորդենք, քանի որ նախկինում մենք ժամանակավոր լուծում ենք տվել եւ լոգոին եւ նրան, տեսեք, լոգո կլասով A element-ը, որը պարունակում է հետեւյալ նկարը, մենք ուղղակի կամական լուծում ենք տվել margin left 216 pixel հաղորդելով։ Մենք կարող ենք հետեւյալ A element-ը դարձնել block տիպի, փորձենք այդ շտկումները կատարել։ Ահա լոգոն, հաղորդենք նրան block տիպ, հաղորդենք երկարություն այնքան, ինչքան որ լոգոյի նկարի երկարությունն էր, ստուգենք նկարի մեջ 565 պիքսելը 159 պիքսելի վրա։ Ես կարող եմ նրան հաղորդել արդեն margin 0 pixel auto արժեք, որի միջոցով նա կտեղակայվի իր հիմիկվա դիշքում, անկախ նրանից, թե ինչքան է իր հայրական էլեմենտի երկարությունը։ Իսկ ահա language bar-ի համար, քանի որ այն գտնվելու է միշտ header էլեմենտի աջ վերևի հատվածում, ես կարող եմ նրան տեղադրել ուղղակի հաղորդելով position absolute արժեք։ Float right-ը ջնջեմ, հաղորդեմ position absolute, իսկ նրա հայրական էլեմենտին, որը հանդիսանում է header-ը, նույնպես ունի position, այսինքն նա չի կարող դուրս գալ արդեն header-ի սահմանած տարածքից։ Բացի position absolute հաղորդելով, ես նաև պետք է նշեմ right արժեքը 5 pixel եւ top արժեքը 5 pixel։ Ահա, ավելի հստակ որոշում, որի ժամանակ միշտ նա կգտնվի հետևյալ աջ վերևի անկյունում։ Մենք լուծեցինք մեր առաջ տրված խնդիրը, ինչ վերաբերում է արժեքներին, չափման միավորներին, որը որ կա template-ում եւ ձեզ մոտ, սրանք համարվում են ուղղակի կոսմետիկ աշխատանքներ եւ որպես տնային առաջադրանք կարող եք բոլոր այդ փոփոխությունները ինքնուրույն կատարել։ Որպես ամփոփում այս դասի ընթացքում ծանոթացանք նոր էլեմենտների հետ, որի միջոցով կազմվում էին ֆորմաներ եւ դաշտեր, որտեղ լրացվում էին ինֆորմացիա։